Seni barikamne siler ustaditoner mermet pokritneri unakutyunneri iskapes zarmanalu. Իմ հաջորդյուրը ընդամենը 5 տարեկան։ Նա ցուցազնագրքի ցուցազուրը։ Ուժը ուղղակի տպավորիչ է։ Ես ամենայնպես շատ զարմացած եմ մնացել եւ մեր մոլորակի մյուս բնակիչները նույնպես, որովհետեւ մենք ականատես ենք եղել։ Իսկ հիմա ուզում եմ, որպեսզի դուք ծանոթանաք դրա հետ, դիմավորեք Մուկուջ Հախմերդյան։ Ես ինչ ուժեղ ձեռք ունես դու, հələ կարծում եմ սա թույլ սեղմեցի, չէ՞ մի տեսակ ափսոսալով։ Հա։ Ես արդեն ներկացեցի, որ 5 տարեկան, հա, օգուտ։ Հա։ Ու ինչով ես զբաղվում։ Զբաղվում եմ սպորտով։ Մանկապարտեզ հաճախում ես։ Հա։ Բայց շատ լավ։ Ինչով ես զբաղվում մանկապարտեզում, ո՞նց ավելի անցնում։ Լավ։ Լավ անցնում։ Ասենք առավոտից եկած մանկապարտեզ։ Ու ինչ եք անում առաջին հենց։ Առաջինը խաղում ենք։ Ահա, հետո։ Հետո նստում հաց ենք։ Այդ շատ կարևոր բան է։ Ասա խնդրում, այ օրինակ իսկական ջուցազունները ինչ են սիրում ուտել, որ կիսեն, որ մնացածներ կարողանան ուժեղանան։ Ինչ ես դու սիրում ամենակո սիրած ճաշատեսակը։ Չգիտեմ։ Ինչ լինի ուտում ես։ Դա։ Օրինակ ես շատ եմ սիրում թփով տոլմա, իսկ դու։ Սախպաները։ Ահա, իսկ ասա խնդրեմ, այ որպեսի ուժեղ լինել, միս շատ է պետք ուտել։ Չգիտեմ ես էդ։ Բայց դու միս սիրում ես օրինակ։ Հա։ Ահա, տեսնում ես, ուրեմն դաման միս էլ է պետք ուտել։ Ասա խնդրեմ, քանի որ դու 5 տարեկան ես, բնականաբար անես չի, որ վեկացել տնից մենակ եկել ես, չէ՞։ Ո՞ւմ հետ ես եկել։ Մամայիս, հայրիկես ու քույրիկես։ Շատ ուրախ եմ կներկայացնես։ Ինքը մի րոպե։ Ահա, այսինքն եկանք հասակ։ Բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ մեզ հետ եք այսօր։ Ուրախ եմ։ Բնականաբար շնորհավորում եմ, ցենց ուժեղ տղա։ Շնորհակալություն։ Հաճախա ուժը օգտագործում։ Իրականում ինքը շատ բարի է, բայց ասենք տունը մեր հետ, իմ հետ, քրոջ հետ միշտ ասենք քաշում է, բրդում է, չգիտեմ, արի բարբակը պնենք։ Այդ խաղը անում է։ Հա, չէ, իր ուժը միշտ օգտագործում է, ցավաստման ընդհանրապես քրոջը միշտ։ Հա, իր տարիքի համար է դրա համար։ Իսկ ասենք խնդրում եմ, իսկ առաջի անգամ ինչպես զգացիք 5 տարեկան է, երբ զգացիք, որ իսկապես այ տենց ուժ ունեն ու տվյալ դեպքում անգամ կարելի ասել գերբնական։ Առաջի անգամ 3-4 ամսեկան, որ մայրը հարսս մեկ էլ սանիկներից մայրը ման էին տալի Կալյասկայից, ինքը իրան գցեց, շուր տվեց ինքը իրան, կալում մի ձեռով պահեց իրան, մի ձեռով կախվավ Կալյասկայի վրա։ Մուկուջ, բրավո։ Պարապում էինք, զբաղվել է ինքը միշտ, իմ սանիկն է զբաղվել բոքսով իր հետ, տենց աղբորս տղան շամարտով, հիմա մի տարի չափ գնաց գիմնաստիկա, իսկ հիմա շամարտի է գնում։ Դուք եք որևէ մարզաձևով զբաղվում, դուք եք ասենք այդ ուժային։ Չէ, զինվորական։ Հիմա արդեն մեծ մեքենաներ ա փաստորեն կարողանում հրել։ Ո՞նց գնացիք այդ քայլին։ Մայրիկը ո՞նց ընդունեց այն փաստը, որ հիմա երեխան այդ մեծ։ Մայրիկն էլ հարսսել, իմ մայրն էլ դեմ էին, ասում էին, չէ, մի արագ ցավածնի երեխան մեջը, նստած էինք ընկերներով, ես տեսել եմ չինացի երեխան, որ մարդատար մեքենա է հրում, տոննա 150 կիլո քաշով, ընկերներով էինք, ասեցի իմ տղեն կկարանա, ասեցին չի լինի, չի կարա, կանչեցի աղբորս տղուն, բերեց իր մեքենան Քեմրին, առաջի անգամ ինքը հրեց Քեմրի։ Էն է վազելով։ Վազելով։ Այո, ճիշտ ասում, վազելով։ Հետո փորձեցինք սանիկիս հետ, գնացինք Ford-ը բերեցինք, ինքն էր ուզում, ասեց պիտի բրթեմ, պիտի բրթեմ, տարանք բրթեց։ Կարող ա քունը տանու վեր դամար բրթես, որ շուտ գնա քնի։ Հնարավոր է։ Բայց դրանից հետո մենք էլ ականատեսանք, ականատես եղանք, որ բրթեց, ասում Ford Transit, ճիշտ եմ ասում, մեծ մեքենան։ Հա։
Հա, որը որ հրեց մեջնել մենք բոլորս նստած, լավ, եկեք իզուր տեղը դա չպատմեմ, ավելավա տեսնենք, որովհետև մենք ունենք նկարահանած, ինչպես մեր բոլորակի բոլոր բնակիչները մենք նստեցինք մեքենա ու դու մեզ սկսեցիր հրել։ Նայենք։ Հա։ Նայենք։ Այնտեղ էկրանի վրա։ Հիմա երևի դուք մտածում եք, թե այսինչ են սրանք մոլորակը թողել, դուրս եկել, ման են գալիս փողոցներում։ Ասեմ, որովհետև հենց հիմա ձեր աչքի առաջ իմ շատ լավ բարեկամ, իմ ընկերը Մուկուճը, որը ընդամենը քանի տարեկան Մուկուճը։ 5 տարեկան Մուկուճը մի հատ մեծ մեքենա է հրելու։ Դուք պատկերացնում եք, ուղղակի այդ շատ մեծ մեքենան համարյա ավտոբուս չէ, Ford։ Մենք հրելու ենք, բայց հիմա քանի որ ձեզան շատերը մտածին, հետո ինչ մենք ենք կարող ենք ասեմ, որ այդ մեքենան դատարկ չի լինելու։ Մեքենայի մեջ լինելու են մեր մոլորակի համարյա բոլոր բնակիչները։ Այնպես որ գնանք ու ինքները տեսեք, թե ինչ անում իմ ընկեր Մուկուճը։ Ոչ ոչ չի լավ։ Բոլորս վստահում ենք Մուկուճին, դե ուրեմն առաջ։ Հարգելի բնակիչներ, ուշադրություն, դուք զգում եք, որ մենք գնում ենք։ Հա։ Իսկ զգում եք, որ շարժիչը չի աշխատում։ Հա։ Մեր Մուկուճն է մեզ հրում, մի հատ ծափարենք մեր Մուկուճին։ Բրավո Մուկուճին։ Դավուլիկը երկի։ Այ այդ երկը շատ լավ։ Եկելա, եկելա այսօր յուտոտ։ Ահա։ Մաչե օրերի բիատոտ։ Մեքենան հրելուց հետո հիմա բոլորը մեր մոլորակի բնակիչներով կվերադառնանք մեր տաղավար, այնտեղ կհանդիպենք ու շարունակենք։ Լավ, դե գնացինք։ Մուկուճ Ախվերջան, 5 տարեկան, 5, ու ես կարծում եմ, որ եթե 5 տարեկանում ես մեծ Ford-ն ես կրտում, ասա խնդրեմ, այդ պահին, որ բրդում ես այդ մեծ մեքենան, ո՞նց ես այդ ուժը զգում, էլի, որ դու կարող ես։ Կա վախ։ Չկա։ Հայրիկը մեզ ասեց, որ դու ինչ-որ մարզաձևերով ես զբաղվում, մշտամարտ, բոքս։ Հիմա, քանի որ ես գիտեմ, որ դուք ես այդ միասին բերել ես նաև քո ծանրաձողը, այսինքն շտանգան, ես խնդրեմ, որպեսզի հիմա բերեն այստեղ ու մենք տեսնենք ինչ վարժություններ ես անում, լավ։ Այո։ Բարի, խնդրում եմ բերեք ես համար շտանգան։ Ահա,
Այսպես էին իրա տեղադրեին, շնորհակալություն։ Դու գիտես քանի կիլո է այստեղ։ Չէ, պապան գիտի։ Պապան գիտի, հարցնենք հայրիկից, քանի կիլո է այստեղ։ 6 կիլո, հա, 600 գրամ։ Ինչ ենք անելու, մենք հիմա սրա հետ։ Գնքայինսները։ Իսկապես, փորձենք, բայց հետո ինձ է սովորացնում։ Լավ, դե սկսի։ Բրավո։ Ես հաշվեցի 21։ Որևէ մեկերի հաշվել դալիճում։ 48-ը տանում ես բայց, բայց 7.5 կիլով։ Հիմա փորձեմ ես, եթե դենցես։ Ասեմ ձեզ, ես չի որ շատ թեթև է։ Եվ այսպես ուշադրություն։ Սկզբից էստեղ, հա, հետո, սենց, հա, հիմա սկսվում ամեն հետաքրքիր է։ Մինչև 10-ը հնարավոր է եւ ձգեմ, ուղղակի դեր ժամանակն եմ ափսոսում, բայց 20, 21-ը մանավանդ հայրիկ ասես 40, քանի հատ դուք ասեցիք։ 48-ը 7.5 կիլով։ Հա, այդ ուրեմն ավելովա դուք ձեր տղա հետ տանը արեք ես։ Ստեղ առողջությունը բավականին թանկարժի։ Հիմա դես ես կարծում եմ շատերը նայում են ասում են դե լավ դրա մեջ ինչ կա, մենք էլ կարող ենք հնարավոր ասենք բարձրացնեմ, հնարավոր անգամ մինչև ստեղ բարձրացնեմ, լավ ընդունենք, որ դնում են այստեղ, բայց 48 անգամ վարժություն անելը չեմ կարծում, որ ամեն մեկի բանը, այ դրա համար էլ դու մեզ մոտ ջուսազնագրկում ես ու ես վստահ եմ, որ շատ շուտով նաև քեզ կտեսնենք եվրոպական եւ համաշխարհային ջուսազնագրկում։ Ձեր ծապարությունները մեր ծուցակին։ Ես վստահ եմ, որ շատ շուտով քոդոշին կախված կլինեն բավականին քանակությամբ ոսկե մեդալներ, բավականին քանակությամբ գովասանագրեր, պատվոգրեր եւ այլն եւ այլն։ Արի դրանց մի տեսակ այսպես սկիզբը դնենք մեր մոլորակում, մեծ փոքրերի մոլորակում, լավ։ Այո։ Բերեք, խնդրում ենք մեր նվերը։ Այ էսպես, սա չես, տոխսա լինի սկիզբը, չնայած սկիզբ արդեն դու ունես, որտեղ դու ջուցազնագրքի ջուցազն ես, և այս շատ գեղեցիկ հեքիաթների գիրքը նաև քեզ, որովհետև շատերի համար այն ինչ որ դու անում ես հեքիաթային է։ Նասալ քեզ, բայց մնացածի պես ես էլ քեզ կարող եմ ասել, դե հիմա դեց տեսություն, դու դուրս գայի, չեմ ուզում, որ հենց ինձ լինի մեր իրար այսօրվա հրաժեշտ տալը, այլ ինքը լինի էլի անակնկալով, պատրաստ ես անակնկալի։ Լավ, սա մենք խնդրենք, որպեսի գորի մոտ լինի, հավատա ինքը չի կորցնի, ամենավստահելի մարդն է։ Ես կարծում եմ հանցագործություն կլիներ, եթե չօգտվենք արդից, որ մուկու չէ ստեղա, ուժը տեղն է, մեքենան էլ կա, հենց այդպես էլ մուկուչին հրաժեշտ կտանք։ Հիմա ես խնդրեմ, որպեսի նվերները աչքի լույսի պես պահած գորը տանի և բերի շատ կարևոր մի բան գոտին։ Չէ, Մուկուջան, ինքը պետք է անպայման լինի։ Այս դեպքում խնդրեմ, որպեսի հայրիկը մոտենա մեզ։
կօգնի, որպեսզի ոտին ճիշտ ձևի ամրացվի, որ ես կապեմ, ես էլ ուժեղանամ։ Չէ, չէ, խնդրեմ։ Շնորհակալություն հայրիկին, խնդրեմ զբաղեցեք ձեր տեղը։ Մուկուջ հետ որոշեցինք մի քիչ բարդացնել խնդիրը, որ բացի ինձանից մեքենայում էլի մարդիկ լինեն։ Ընդ որում մեր հյուրերից, խնդրեմ որպես այս կողմից մոտենաս, արի։ Դու եք, տեղավորվեք մեքենայի մեջ, ապրեք, ահա, դու եք արի ինձ մոտ, ահա, խնդրեմ, իսկ հիմա մեր հարգելի մուկուչը բոլորիս միասին պլյուս այս մեքենան կհրդի։ Ահա։ Տեսնում եք, չի աշխատում, ոչինչ չի աշխատում, մենք գնում ենք, գնում ենք։ Այսպես մենք ձեր հրաժեշտ չենք տվել, գնում ենք դեպի առաջ, ձերքով եք անում բոլորը։ Հայնց եսպես մուկուչի օգնությամբ խնայեցինք բարելիսը։ Ապես, շնորհակալություն։ Արի։